Yes, que tem hiren me kich. We know so many Indian students are here and they are facing problem to get good Indian food. Գիտենք, որ այստեղ շատ հնդիկ ուսանողներ կան, նրանք լավ հնդկական ուտելիքի հարցում խնդիրների են բախվում։ Եվ մենք որոշեցինք բացել ռեստորան նրանց համար լավ որակի առողջարար սնունդ պատրաստել, որպեսզի նրանք չկարոտեն իրենց տները։ Մենք այլ ծառայություններ եւս մատուցում ենք, առաքում ենք տակ տնական սնունդ, որպեսզի նրանք ավելի շատ ժամանակ ծախսեն դասերի եւ ոչ ուտելիք պատրաստելու վրա։ Սա իմ առաքելությունն է այստեղ՝ պատրաստել, սպասարկել մարդկանց, եւ դա անում եմ ի սրտե։ I have more than 10,000 satisfied customers. Այսօր արդեն ունենք մոտ 10,000 գոհ հաճախորդներ, ովքեր հավանում են մեր սնունդը։ Հնդիկները սիրում են իրենց ուտելիքները եւ չեն կարող ապրել առանց դրանց։ Դրա համար նրանք շատ շնորհակալ են, որ մենք կարողանում ենք Հայաստանում պատրաստել այդ ուտելիքները։ Անձամբ ես սիրում եմ նաեւ հայկական ուտեստներ, հաճախ պատրաստում եմ եւ հյուրասիրում մեր ամենօրյա հաճախորդներին։ Անհամբեր սպասում եմ ուտելիքիս, շատ սոված եմ։ I want to live in peace. Ես ուզում եմ ապրել խաղաղ, դրա համար եմ եկել Հայաստան։ Հետագայում էլ ուզում եմ այստեղ ապրել, իսկապես սիրում եմ Հայաստանը։ It's not very hard. Այստեղ բիզնեսով զբաղվելը շատ դժվար չէ, բայց ինչպես այլ օտար երկրացիներ, մենք եւս որոշ դժվարությունների ենք բախվել եւ կամաց-կամաց հարմարվել ենք։ Հայերը լավ մարդիկ են։ Ես մի քիչ լեզուն եմ սովորել, կարողանում եմ հասկանալ։ Տղաս էլ վերջին 6 տարիներին այստեղ է ապրում։ Այլ խնդիրներ այստեղ չեմ տեսնում։ He knows Hiren, he helps me. Any other problem? I can't see any other problem here. Brains, lobby, garuk and ag and katsu chili biber so many բանջարեղենը եւ այլ ապրանքներ այստեղից ենք գնում, համեմունքները հնդկաստանից, կարտոֆիլ, պամիտոր, so and some spices are we are bringing from India. We are facing a problem to get approvals, TRC, our workers TRC. Մենք այստեղ հաճախ ապրելու թույլտվության համար խնդիրներ ենք ունենում։ Դրա համար ես խնդրում եմ Հայաստանի կառավարությանը, որպեսզի կարողանան տարբերել օրինական եւ անօրեն աշխատողներին։ We have seen the COVID and the war. Մենք այստեղ պատերազմ տեսանք, COVID։ Անցած 1.5 տարին աշխատանք չկար, բայց ինչ որ կերպ փառք Աստծո գոյատևեցինք։ Հիմա շատ լավ ենք աշխատում։ This is dosa, this is lentil soup and this is sauce. This is garuk. Then some spices. This is ag, salt. Karmir biber. Then we will put matsun. This is like kartofil. Kartofil is inside. This is like parashki. Hey, bada tha ka? Char ho gaye. Այս տարաներով տաք ուտեստներ են առաքում հնդիկ ուսանողներին։ My prices are Մեր գները նրանց գրպանին համահունչ են։ Մեր կազմակերպությունի մեքենա է, մենք առաքում ենք անում սրահով։ Համ մեքենա է, համ մոպեդով, տարբեր տարբեր։ Հարյուր սանից ավել ռեստորանի հետ եմ աշխատում Հայաստանի մեջ, ուր իրանց մենյուները, սակ տեսակները մեր հավելվածի վրա է։ Ամենալավ բանը ինչ է, որ մենք ամենաուշ 40 րոպեի մեջ ամեն ինչ ուղարկում եմ հաճախորդի մոտ։
որովհետև շուկայի մեջ կանի հատ կազմակերպություն կա, ով շատ ուշ ըտալու պատվերիները, բայց մենք որ դիտի բացել եք մեր ամենաառաջին կարևոր կետը, դա որ հաճախորդի մոտ պատվերը լինում է ամենաուշ 40 րոպեի մեջ։ Օրինակ, պատվերը մարդ պիտի վերցնեք կենտրոնում ու ուղարկեք Մալացիա։ Մի հատ առաքիչ չի գնում։ Մի հատ առաքիչ վերցնում է ընդգից ճանապարհին ուրիշին ըտալու, ինք ուրիշին ըտալու։ Մի հատ ավտո չի գնում, որ 40-50 րոպե տևի, որովհետև այսքան պրոպկայա, չէ։ Մասով ուղարկում են։ Եթե մի հատ լավ տարբերակա, որ ոչ մեկին չի անում։ Մեկ էլ մենք շատ լավ թիմ մեմբերներ ունենք, ինքը տնօրեն է ամենեջ.com-ի, ես կապի մենեջեր եմ ամենեջ.com-ի մեջ, մեկ էլ մենք ամեն ինչ անում ենք, որ լավ տարբերակով ամեն ինչ անենք։ Մենք արդեն 7 տարի առաջ եկել ենք ստե համալսարանում սովորելու համար, բժշկական համալսարանում, շատ լավ սանոսացրել եք իրար հետ, հիմա երկբարի նման ենք, որտեղ արդեն 7 տարի է, որ իրար հետ ենք, դրա համար համ մենք աշխատում ենք, որտեղ մեր դիպլոմաները մոտավորապես վերջացնում եմ 6 ամիս հետո, համ բժիշկ են դառնալու, համ ես գործ ենք անում մենք իրար հետ։ Հիմա քիչ-քիչ հեշտ է դառնալ, բայց առաջինը շատ-շատ խնդիր է լեզու համար եւ այստեղ գործ ոնց է, մարքեթ ոնց է, այստեղ ես չի գիտեմ, բայց ամեն ինչ սովորում եմ քիչ-քիչ կամաց-կամաց։ Մենք մտածել ենք, որ Հայաստանի մեջ պետք է անենք, համ բժշկի գործ, համ այս գործ, հիմա չեմ տենում ինչ որ տարբերակ որ մենք ենք հետ։ Դուք նույնը ո՞նց միացին։ Մենք միացին ենք։